24-ամյա Ռիման ոստիկանության Թալինի բաժին բերման է ենթարկվել օգոստոսի 29-ին։ Բաժնի քրեական հետախույզները նրան հայտնաբերել են Թալինի Միրոյան փողոցում։ Կասկածվում է թմրանյութ պահելու և օգտագործելու մեջ։ Ռիման ընթերակաների ներկայությամբ խուզարկվեց։ Նրա պայուսակում հայտնաբերվեց 3 փաթեթ դեղնականաչավուն մանրացված չորացված զանգվածով։ Համաձայն փորձագետի եզրակացության փաթեթներում Մարիխուանա է։ Թալինի քրեական հետախույզները փաստական տվյալներ են ձեռք բերել, որ Ռիման իրենց տան բակում կանեփե աճեցրել ու թմրամիջոց պատրաստել։ Պարզել են նաև, որ Թալինում ապրող Գարիկ Հարությունյանը նախորդ ամռանը մի քանի անգամ թմրամիջոց է հյուրասիրել Ռիմային։ Հարուցվել է քրեական գործ հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հենրիկ Մանուկյանը ևս ոստիկանության Թալինի բաժին է բերման ենթարկվել թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով։ Նա հայտնաբերվել է Թալինի Սպանդարյան փողոցում։ Բերման ենթարկվելիս պայուսակից ծխախոտի տուփ է հանել ու նետել։ Ընթերակաների ներկայությամբ տուփը զննվել է, հայտնաբերվել են դեղնականաչավուն 4 և կիսաչոր զանգվածներ։ Դրանք ևս համաձայն փորձագետի եզրակացության Մարիխուանա են։ Թալինի բնակիչ 46-ամյա Մանուկյանը ոստիկաններին հայտնել է, որ թմրամիջոցը պատրաստել է վայրի աճած կանեպից անձնական օգտագործման համար։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Սեպտեմբերի 13-ից 15-ը Դինամո մարզական հասարակական կազմակերպությունում անցկացվեց ծառայողական եռամարտի ոստիկանության առաջնությունը։ Մասնակցում էին ոստիկանության 18 ստորաբաժանումների և Արցախի հանրապետության հավաքական թիմեր։ Երրորդ պայքարի արդյունքում ծառայողական եռամարտի հրաձգություն վարժության հաղթող ճանաչվեց Արթուր Մարկարյանը, Նռնակի նետում վարժությունում առաջինն էր Արտաշես Նիկողոսյանը, իսկ 100 մետր տարածությունն ամենաարագը վազեց Հովսեփ Դավթյանը։ Եռամարտի ընդհանուր հաշվարկով առաջինն էր Արթուր Մարկարյանը, երկրորդը Ատոմ Շահինյանը և երրորդ տեղում էր Վահագն Աղեկյանը։ Թիմային հաշվարկով հաղթող դարձավ ոստիկանության կրթահամալիրի հավաքական թիմը, ոստիկանության զորքերի թիմը երկրորդն էր, իսկ երրորդ տեղում ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության հավաքականն էր։ Առաջնության հաղթողներին և մրցանակակիրներին շնորհավորեց ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ Գառնիկ Հայրապետյանը և հանձնեց համապատասխան կարգի դիպլոմներ, դրամական պարգևներ ու մեդալներ։ Անմիջապես պարգևատրման արարողությունից հետո Դինամո մարզական հասարակական կազմակերպության նախագահի առաջին տեղակալը մասնակիցների հետ խորհրդակցություն անցկացրեց։ Քննարկվեցին կազմակերպչական և մեթոդական հարցեր։ Ոստիկանության ծառայողներին ներկայացվեցին ֆիզիկական պատրաստականության նորմատիվներում կատարված որոշ փոփոխություններ, բաժանվեցին նոր ուղեցույցներ։ Գառնիկ Հայրապետյանը նշեց, որ ծառայողների ֆիզիկական պատրաստվածությունը հրազենի օգտագործման հմտություններն ու տեսական գիտելիքները հանցավորության դեմ պայքարի առաջնային նախապայմաններից են։ Հետևաբար ոստիկանության ծառայողի մարտական և ֆիզիկական պատրաստվածությունը մշտապես ղեկավարների ուշադրության կենտրոնում է։ Երևանում ոստիկանները կասկածում են, որ տեսագրությունում պատկերված անձը նոր Արեշ 50 փողոցից գողացել է խասկի տեսակի շուն։ Նրա ինքնության վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Երևանու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեսագրությունում պատկերված անձին կասկածվում են հագուստ գողանալու մեջ։ Նրանց ինքնության վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեսագրությունում պատկերված անձը տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել է մի ընկերության խանութի մուտքի դուռը, մտել ներս ու գողություն կատարել։ Նրա ինքնության վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Նոր Նորքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Երևանի շուկաներից մեկի տեսախցիկը ֆիքսել է, թե ինչպես է մի տղամարդ տաղավարից գողանում բջջային հեռախոս՝ տուժողին պատճառելով 150 000 դրամի նյութական վնաս։ Տեսագրությունում երևացող անձին ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Երևանու կամ մոտակա բաժին, զանգահարել 450202 կամ 102 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։